Բարի գալուստ մայրիկների ակումբ, նոր տարին նման է սպասված, բայց միշտ անհայտ նվերի։ Մինչև չբացես տուփը, երբեք չես իմանա, թե ինչ կա ներսում, իսկ տուփն այդ բացելու համար մենք ունենք 365 օր։ Կյանքի անակնկալները թող բացահայտվեն իրենց ժամին, իսկ մինչև այդ մենք թե մեծ թե փոքր ակնկալում ենք նվերներ, ումից, դե իհարկե, Ձմեռ պապիկից։ Ձմեռպապ ու նվերներ, երկու անկախտելի հասկացություններ, որոնց էլ նվիրված է մայրիկների ակումբի նախատոնական թողարկումը։ Գույնզգույն խաղալիքներ, հրաշքի սպասող մանկանաչուկներ ու գեղեցկուհի տոնածառ, ամանորն արդեն ճանապարհին է, ամենուր նախատոնական ուրախ տրամադրություն է։ Շատ մայրիկների համար, սակայն, այս շրջանը ծանրաբեռնված ու հոգսաշատ է, բայց միթե երեխային ուրախություն պատճառելուց և նրա համար նախատոնական տրամադրություն ստեղծելուց ավելի կարևոր գործեր ունեք։ Խաղը ինքը շատ կարևոր բան է համարվում երեխայի դաստիարակության մեջ։ Այսօրվա ծնողը, որը շատ ավելի զբաղված է, քան դեռ 15-20 տարի առաջ, ինքը առհասարակ չի ունենում հնարավորություն շփվելու իր բալիկի հետ ու մնաց խաղալու։ Եվ նոր տարվա օրերը հատկապես իրեն կարևորում են այն բանով, որ ծնողը ավելի շատ ժամանակ է կարողանում անցկացնել իր երեխայի հետ։ Եթե ծնողը արդեն իսկ պատրաստում է խաղել և խաղում է, դուք պատկերացնում եք, դա ուրեմն ինչքան լավ բան է, այդ ինչ այ իսկական իրական տոն է դառնում բալիկի համար։ Մենք ձեզ կպատմենք մի քանի խաղերի մասին, որոնք անչափ դյուրին է կազմակերպելը։ Մեծ թղթի վրա նկարեք առանց քթի ձնեմարդ և կախեք այն պատից։ Քիթը պատրաստեք պլաստիլինից։ Երեխաներից յուրաքանչյուրը պետք է փակ աչքերով փորձի ձնեմարդի քիթը ամրացնել ճիշտ տեղում։ Այս խաղը սովորաբար երեխաների մոտ ծիծաղ ու աշխուժություն է առաջացնում։ Հասիր տոնածառին։ Այս խաղի համար տոնածառի տակ պետք է դնել որևէ նվեր։ Երկու երեխա պետք է կանգնեն տոնածառից որոշակի հեռավորության վրա։ Հրահանգից հետո նրանք պետք է մեկ ոտքի վրա թրջկոտելով հասնեն տոնածառին և վերցնեն նվերը։ Ամենաարագաշարժը կարժանանա տվյալ մրցանակին։ Հաջորդ խաղի ընթացքում երեխաները պետք է մրցեն, թե ով կարող է անձեռոցիկից կամ թղթից ձյամփաթիլ պատրաստել։ Կհաղթի նա, ում պատրաստած ձյամփաթիլը կճանաչվի ամենագեղեցիկը։ Խոստովանեք, խաղերն էլ ավելի են գունավորում ամանորյա մթնոլորտը։ Ծնող երեխա հարաբերությունները ինչով են, ինչն է առանձնահատկությունը, հա, որ ծնողը չզգալով, նույնիսկ չզգալով, րոպե մեկ նկատողություն է անում երեխային, ստեղ նկատողություն չկա, ստեղ բերվում է ընկերության, իրար հետ ընկերություն անելու դաշտը, արդեն տոնական այդ նահատկությունը նաև, որ տոնական պահ է, այսինքն երեխան նաև հասկանում է, որ նոր տարի է, Ձմեռ պապիկ է, և այդ տոնական վիճակի մեջ նույնպես այդ խաղը արդեն բերում է այդ տոնի զարգացման, տոնի հասկացողության։ Շարունակում ենք խաղալ, երեխաներից ամեն մեկին ձյամփաթիլ տվեք, այսինքն փոքրիկ բամբակ, նրանք պետք է ձյամփաթիլները օդնետեն, ապա ներքևից փչեն դրանց վրա ու թույլ չտան, որ դրանք վայր իջնեն, հաղթում է նա, ով բամբակն ամենաերկարը օդում կպահի։ Ով է առաջինը, այս խաղի համար անհրաժեշտ են երկու մասնակից, երկու աթոռի վրա պետք է կախվեն նրանց ձմեռային վերարկուները շրջված թևերով, ինչպես նաև պետք է դրված լինեն շարֆ և գլխարկ, 1, 2, 3, խաղը սկսված է, կհաղթի նա, ով ավելի արագ կուղի վերարկուի թևերը, կհագնի այն, ինչպես նաև կկապի շարֆը, կդնի գլխարկը և կբղավի, շնորհավոր նոր տարի։ Մի քանի անավարտ գործ, չդադարող վազք, ժամացույցի սլակների անհանգստացնող թխթխկոց հոգ չէ, մի մոռացեք, ամանորը երեխաների ամենասիրելի տոնն է, տոն, որի հեքիաթը ստեղծողը մենք ենք, ծնողներս։ Կսիրի ձեր երեխան այդ հեքիաթը, թե ոչ, կախված է միայն ու միայն ձեր վառ երևակայությունից և տրամադրությունից։